ԱՄՆ-ի նախագահի պաշտոնում առաջիկա ամիսներին Ջո Բայդենի առաջնահերթությունները կլինեն հրադադարի հաստատումը Գազայի հատվածում եւ Ուկրաինային օգնության ավելացումը, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Մենք շարունակելու ենք ջանքերը, փորձելով խաղաղություն հաստատել մերձավոր արևելքում, դադարեցնել պատերազմը Գազայի հատվածում, շարունակել զբաղվել Ուկրաինայի հարցով եւ անել ամեն ինչ Կիևին ուժեղացնելու համար, մանրամասնել է պետքարտուղարը։ Բլինքենի խոսքով հրաժարվելով վերընտրվելու մտքից Բայդենը նախընտրել է հասնել իր առավելագույն արդյունքներին պաշտոնավարման մնացած ժամանակահատվածում։ ԱՄՆ պետքարտուղարն անդրադարձել է նաև Քամալա Հարիսի առաջադրման թեմային։ Նա չի համաձայնել լրագրողի դիտարկմանը, թե արտաքին քաղաքականությունը փոխնախագահ Հարիսի ուժեղ կողմերից չէ։ Նա միշտ ներգրաված է եղել արտաքին քաղաքական ամենակարևոր հարցերում։ Նա շատ ուժեղ է ու հարգված, նա խոսում է Միացյալ Նահանգների անունից, հավելել է Բլինքենը։ Washington Post-ը վկայակոչելով իր աղբյուրը հայտնում է, որ վաղը Միացյալ Նահանգների նախագահը հանդես կգա ելույթով ու կներկայացնի նախագահի պաշտոնում վերընտրվելու պայքարից դուրս գալու իր որոշման մանրամասները։ ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը ստացել է բավարար թվով դեմոկրատ պատվիրակների աջակցություն, որպեսզի կուսակցության կողմից առաջադրվի որպես նախագահի թեկնածու։ Որպես նախագահի թեկնածու հաստատվելու համար Հարիսին անհրաժեշտ է 1976 դեմոկրատ պատվիրակի ձայն։ Reuters-ը գրում է, որ նրա օգտին պատրաստ է քվեարկել 2668 պատվիրակ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ինտրապայքարից հրաժարվելու որոշումից հետո դեռ որևէ դեմոկրատ չի հայտարարել որպես նախագահի թեկնածու առաջադրվելու մտադրության մասին։ Դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեի նախագահն էլ հայտարարել է, որ կուսակցության թեկնածուն կորոշվի օգոստոսի 7-ի քվեարկության արդյունքում։ Քամալա Հարիսի ինտրաշավի համար 24 ժամվա ընթացքում նվիրաբերվել է 81 միլիոն դոլար, ինչն աննախադեպ արդյունք է։ ԱՄՆ գաղտնի ծառայության տնօրեն Քիմբերլի Չիտլը, որը պատասխանատու էր Թրամփի դեմ մահապորցի ժամանակ անվտանգության ապահովման համար, հրաժարական է տվել։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի վերահսկիչ հանձնաժողովը հաստատել է երկրի գաղտնի ծառայության ղեկավարի հրաժարականը։ Ավելի վաղ Քիմբերլի Չիտլը հայտարարել էր, որ Թրամփի դեմ մահապորցը վերջին տասնամյակների ընթացքում ԱՄՆ գաղտնի ծառայության ամենալուրջ ձախողումն էր։ Որպես Միացյալ Նահանգների գաղտնի ծառայության տնօրեն ես տանձնում եմ ամբողջ պատասխանատվությունը ցանկացած բացթողման համար, հայտ է, որ սխալ է տեղի ունեցել եւ մենք ջանք չենք խնայի, որ դա այլևս չկրկնվի, ասել է Չիտլը ներկայացուցիչների պալատի վերահսկիչ հանձնաժողովում լսումների ժամանակ։ Հունգարիան շարունակում է արգելափակել խաղաղության եվրոպական հիմնադրամից Ուկրաինայի ֆինանսավորումը։ Եվրամիության երկրների արտաքին գործերի նախարարները երկուշաբթի հուլիսի 22-ին Բրյուսելում կայացած հանդիպմանը հերթական անգամ չեն կարողացել համաձայնության գալ խաղաղության եվրոպական հիմնադրամի միջոցների ապա արգելափակման շուրջ, որից ֆինանսավորում են Ուկրաինային զենքի մատակարարումները։ Մամուլի ասուլիսի ժամանակ հաստատել է Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելը։ Նրա Մոսկով Եվրամիության արտաքին գործերի խորհրդի նիստում նախարարները քննարկել են Ուկրաինային աջակցությունն ուժեղացնելու անհրաժեշտությունը։ Քննարկման ժամանակ անդրադարձ է եղել նաև խաղաղության եվրոպական հիմնադրամից միջոցների ապաշրջափակմանը, որը կփոխատուցի Եվրամիության երկրների ծախսերն Ուկրաինային ռազմական օգնության համար։ Բորելը նաև հայտնել է, որ Եվրամիության արտգործնախարարների հաջորդ հանդիպումը կլինի ոչ թե Բուդապեշտում, այլ Բրյուսելում, որպես ազդակ, որ անդամ պետությունները դժգոհ են Ուկրաինայի հանդեպ Հունգարիայի դիրքորոշումից։ Ժոզե Բորելը նաև նախազգուշացրել է, որ Գազայում հումանիտար օգնության հասանելիությունը նվազում է, ինչի հետևանքով աճում են մահվան թվերը։ Նա նշել է, որ հրադադարի և պատանների ազատ արձակման բանակցությունները դրական արդյունք չեն տալիս։ Երբևէ օրենքի և իրականության միջև բացը այսքան լայն չի եղել, և այս ամենը տեղի է ունելում անզոր միջազգային հանրության հայացքի ներքո, նշել է Բորելը, հորդորելով առաջիկա ամիսներին քայլեր ձեռնարկել աղետը կանխելու համար։ Մոսկվայում Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Գրուշկոն խորհրդակցություններ է անցկացրել Ադրբեջանի արտաքին գործերի փոխնախարար Սամիր Շարիֆովի հետ։ Ռուսաստանի արտգործնախարարությունից նշել են, որ քննարկել են Հարավային Կովկասում և Հարակից տարածաշրջաններում առկա իրավիճակը։ Մտքերի փոխանակում է տեղի ունեցել Եվրամիության և ՆԱՏՕ-ի ԵԱԿ-ում ստեղծված իրավիճակի և Եվրոպայի խորհրդի տարածաշրջանային գործունեության շուրջ։ Հանդիպումն անցել է ավանդաբար բարեկամական և վստահելի մթնոլորտում։ Ռուս-ադրբեջանական դաշինքի ոգուն համահունչ ասված է հաղորդագրությունում։ Ադրբեջանը հրավեր չի ուղարկել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողով սեպտեմբերի 1-ին կայանալիք Միլիմեջլիսի արտահերտ ընտրությունը դիտարկելու համար, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նշվում է, թե ԵԽԽՎ-ը հրավեր չուղարկելու հիմնական պատճառն այն է, որ Եվրոպայի խորհուրդը իբր կանխակալ վերաբերմունք ունի Ադրբեջանի նկատմամբ։ 2024 թվականի սկզբին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանի Լիա Գումարնիստի ընթացքում անցկացված քվեարկությամբ վեհաժողովը որոշեց չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության
հարաբերության լիազորությունները։ Ռուսաստանն ու Իրանը ավարտել են համապարփակ ռազմավարական գործընկերության մասին պայմանագրի նախապատրաստումը, ստորագրումը տեղի կունենա մոտ ժամանակներս, հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Այժմ երկու երկրները սկսում են ներպետական ընթացակարգերը, որոնք անհրաժեշտ են բարձր մակարդակով առաջիկա շփումների շրջանակում պայմանագրի ստորագրումը նախապատրաստելու համար։ Ավելի վաղ իրնագործակալությունը հայտնել էր, որ Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է Մոսկվայի հետ համապարփակ ռազմավարական գործընկերության մասին պայմանագիր ստորագրել հոկտեմբերին Կազանում BRICS-ի գագաթնաժողովի ժամանակ։ Իրանը և Սուդանը դիվանագիտական հարաբերությունների խզումից 8 տարի անց դեսպաններ են փոխանակել։ Սուդանի անցումային ինքնիշխան խորհրդի ղեկավար Աբդել Ֆաթա Ալ-Բուրհանը պաշտոնապես ընդունել է Իրանի նորանշանակ դեսպան Հասան Շահ Հոսեյնիի հավատարմագրերը։ Սուդանի փոխարտգործնախարարն ընդգծել է, որ դեսպանների փոխանակումը համագործակցության զարգացման առանցքային բաղադրիչն է։ Ավելի վաղ երկու երկրները պայմանավորվել էին վերականգնել դիվանագիտական հարաբերությունները հիմնված ինքնիշխանության, հավասարության և ընդհանուր շահերի փոխադարձ հարգանքի վրա։ Սուդանը խզել էր դիվանագիտական հարաբերությունները Իրանի հետ 2016 թվականին, ի նշան Սաուդյան Արաբիայի հետ համերաշխության Թեհրանում արաբական այդ երկրի դեսպանատան վրա հարձակումից հետո։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը խաղաղության կոչ է արել, տեսահուղերձը կցուցադրվի օլիմպիական խաղերի բացման արարողության ժամանակ։ Նա կոչ է արել բոլորին վայր դնել զենքերը, կառուցել կամուրջներ, խթանել համերաշխությունը և ձգտել վերջնական նպատակին՝ խաղաղություն բոլորի համար։ Իր խոսքի վերջում Գուտերեշը հաջողություն է մաղթել օլիմպիական խաղերի մասնակիցներին և հույս հայտնել, որ օլիմպիական կրակը կլուսավորի խաղաղության և ներդաշնակության աշխարհ տանող ճանապարհը։ Մերին Ներսիսյան, Լուրեր։